1989 թվականին սկսվեց Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի տնտեսական շրջափակումը։ Ավազակային հարձակումներ ու ջարդեր, խաղաղ բնակիչների դաժան սպանություններ, ծայրամասային գյուղերի ազգաբնակչության բռնի տեղահանում, մարդկանց առևանգումներ, խոշտանգումներ և կտանքներ։ Բաքվում իրավիճակ նոր օրի լարվում էր։ Հայերին զանգվածաբար հեռացնում են աշխատանքից, բնակշահագործման գրասենյակներում, ուր նրանք դիմում են փաստաթղթեր ստանալու համար, հիմնարկներում, հասարակական տրանսպորտում, խանութներում նրանց վիրավորում ու ստորացնում են, փողոցում ու տներում նրանց ծեծում ու սպանում են։ Пришли, говорят, давайте уходите. Вот так закрыли двери и вышли. Ничего не взяли с собой. Вот так. С работы всех прогнали. Работать не дают. Вот так. Остались вот так на улице. Правильно. А бумажка как? Невозможно жить. Невозможно. Двери стучать. Вот это бросили. Каждый день бросают. Уходите или ваш дом будет сожжен. На работе, говорит, уходите. Записки разные пишут. В общем, невозможно там жить. 1988-89 թվականներին իրականացված էթնիկ զտումների հետևանքով նախկին ադրբեջանական ԽՍՀ-ից բռնի տեղահանվեց ավելի քան 500 000 հայ։ Բաքվի հունվարյան հայկական ջարդերին նախորդող մեկ տարվա ընթացքում տներում, աշխատավայրերում, փողոցներում աննկատ սպանվել է ավելի քան 60 հայազգի քաղաքացի, հարյուրավոր հայեր դարձել են հաշմանդամ, տասնյակ հազարավորները վտարվել։ Հունվարյան Սև Սառնամանիքը հոդվածում գրում էր ավտոթերթը 1991 թվականի հունվարին։ Ահավասիկ մեկ ամսվա մի քանի դրվակ։ Դեկտեմբերի 1, Բաքվում տանջամահ է արվել Ռիլևի 27 հասցեի բնակիչ ազգությամբ հայ 60-ամյա Կասպարովը։ Նույն օրը սպանվել է ևս մեկ հայ, ում անունը անհայտ է մնացել։ Պաղցվել են հայկական գերեզմանները, քարուքանդ արվել տապանաքարերը։ Դեկտեմբերի 10-ը, դաժան խոշտանգումներից հետո իր տանը սպանվել է 69-ամյա հայ Սուրեն Գրիգորյանը։ Դեկտեմբերի 16, Բաքվի մետրոյի ապրիլի 28 կայարանում երկու հայ հարձակման և ծեծի են ենթարկվել։ Մեկին ծեծելով սպանել են, մյուսին հաջողվել է փախչել։ Դեկտեմբերի 26, Բաքվի շատրվանների հրապարակում հրդեհվել է հայկական եկեղեցին։ Դեկտեմբերի 31, Արաքս գետի ամբողջ երկարությամբ քանդվել և ոչնչացվել է Նախիջևանի ինքնավար մարզի և Իրանի սահմանը։ Բաքվի հունվարյան ջարդերին մնացել էր ընդամենը 2 շաբաթ։ Հազար 1990 թվականի հունվարին Բաքվում 230 000-ից մնացել էր մոտ 35 000 հայ, հիմնականում տարեց և հիվանդ մարդիկ և նրանց խնամող հարազատներ։ Մինչդեռ քաղաքում նպատակաուղված բորբոքվում էր հակահայկական ֆսիխոզը, չէին դադարում ազգային ճակատի բազմահազարանոց հանրահավաքները, որոնց գլխավոր կարգախոսներն էին մահ հայերին և փառք Սումգայիթի հերոսներին։ Հունվարի 10-ին արտակարգ դրություն հայտարարվեց, բայց ոչ թե Բաքվում, այլ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում և մի շարք այլ հայաբնակ շրջաններում, որտեղ խաղաղ հանրահավաքներ էին տեղի ունենում հայերի դեմ բռնությունները դադարեցնելու պահանջով։ Հայ խաղաղ բնակչության նկատմամբ պետական ահաբեկչական քաղաքականությունը մոտենում էր իր դրամաբանական ավարտին։ Հունվարի 12-ին Ադրբեջանի ազգային ճակատի արմատական թևի ներկայացուցիչներ Նեյմատ Փանախովը և Ռահիմ Գազիևը հանրահավաքում հայտարարեցին, որ քաղաքը լեփլեցուն է անօթևան փախստականներով, մինչդեռ հազարավոր հայեր շարունակում են ապրել հարմարավետ բնակարաններում։ Եվ նույն պահին 5000 ցուցարարներ ծրվեցին քաղաքով մեկ, ձերքերին հայկական բնակարանների հասցեները։ 2 ամիս անց ԽՍՀՄ գերագույն խորհրդի նիստում ասաց ԽՍՀՄ ներքին գործերի մինիստր Վադիմ Բակատինը.
ну, десятки трупов валяли в нашем блоке вот так. Она говорит, когда я эту картину увидела, все в крови, в нашей улице, она скорее хотела домой. Прибежала, увидела, что в лифте валяется там мой муж, весь в крови, и она упала в обморок. Արմյանի Բաքու բիթիե ի իսխոտ գրքի հեղինակ Իրինա Մոսեսովան ներկայացնում է ջարդերի նախապատրաստման եւ իրականացման հստակ մեխանիզմը։ Քաղաքի մանրամասն քարտեզի կազմում քաղաքում մնացած հայերով խիտ բնակեցված վայրերի նշումներով։ Լայնածավալ հարցակողական հակահայկական քարոզարշավ ԶԼՄ-ներով, ադրբեջանական մտավորականության մեծ մասի նախաձեռնությամբ։ Քաղաքի փողոցներում եւ հասարակական տրանսպորտում ազգությամբ հայ բնակիչների վրա հարձակումներ, ծեծ եւ սպանություններ։ Առաջիկա ջարդերի ընթացքում բնակշահագործման գրասենյակների, միլիցիայի վարչությունների եւ շտաբ օգնության ծառայության գործողությունների այսպես կոչված համակարգում, որն իրականում ոչ այլ ինչ էր, քան այդ ծառայությունների կազմակերպված կազմալուծում։ 1990 թվականի հունվարից հետո Բաքվից փախած ռուս բնակիչները վկայում էին։ Երբ սկսվեցին ջարդերը, ծայրահեղականների ձեռքին հայտնվեցին հայերի, ռուսների և խառը ընտանիքների բնակության ճշգրիտ հասցեները։ Ջարդարարների ձեռքին էին ոչ միայն հասցեները, այլև Բաքու քաղաքի քարտեզը, որում խաչերով նշված էին հայահոց վայրերը, զանգվածային սպանությունների և բռնությունների ուղեցույցը։